2 կիլոգրամ 600 գրամ քաշով 47 սանտիմետր հասակով Ադրիանան ծնվեց իր հետ բերելով նաև ապրելու հույսն ու վերաիմաստավորելով ամուսնու մահը սկացող Նարինեի կյանքը։ Փոքրիկի հայրը Հովիկ Վարդանյանը հոկտեմբերի 12-ին Արցախում զոհվեց ԱԹՍ-ի հարվածից։ Նույն օրը ամուսնու զանգին սպասող ու այդպես էլ զանգ չստացած Նարինեի ինքնազգացողությունը վատացավ։ Հիվանդանոց տեղափոխված Նարինեի հեղյությունը բժիշկները կարողացան պահպանել։ Ադրիանան ծնվեց ժամանակին ու առողջ։ Հուզված էր մայրը, մենք էլ էինք հուզված։ Ամեն ինչ արել ենք, որ թե մայրը, թե նորածինը նույնպես զգան մեր աջակցությունը։ Հոր հետ Նարինեն դստերն արդեն ծանոթացրել է հեռակակարգով։ Ասում է դստեր հետ հանդիպման առաջին պահից նրան հոր մասին է պատմում։ Ադրիանան անգամ տուն է գնալու հոր Հովիկի ընտրած հագուստով։ Աղջիկս հայրը հենց իմացավ, որ արդեն աղջիկ Վալիկի ենք սպասում, խանութում պատահաբար տեսել էր ու շատ էր հավանել, ասել էր պետք է գամ տանեմ իմ արքայադստեր համար։ Սպասասրահում Նարինեի ու Հովիկի հարազատներն են, եկել են փոքրիկ Ադրիանային տուն ուղեկցելու։ Փոքրիկ Ադրիանան տանն իր անկյունն արդեն ունի, հայրն էլ Հովիկը, լուսանկարից ուղիղ աղջկան է նայում։ Հովիկ Վարդանյանը ծառայում էր Հայաստանի զինված ուժերում, հակաօդային պաշտպանությունում, ավակ լեյտենանտ էր։ Կնոջը Շուշի էր տեղափոխվել 9 ամիս առաջ։ Ծառայության բերումով կնոջը հաճախ էր մենակ տանը թողնում, բայց այդ մենակությունը լցնում էր իր հոգատարությամբ, ասում է Նարինեն։ Գեղեցիկ սիրո պատմությունը 5 տարվա կյանք ունեցավ, ամուսնացել էին ընդամենը 2 տարի առաջ։ Սրտի թրթիռով Հովիկը սպասում էր առաջնեկի ծնունդին։ Ամեն իր հերթափոխը վերջացնելուց հետո տուն էր գալիս ու մենք միշտ պիտի գնայինք երեխայի համար իրեր նայեինք, թեկուզ դեռ շուտ էր, բայց ամեն ինչը նայում էինք, որոշում էինք, որ ստեղից պիտի առնենք, որ գույնը պիտի ընտրենք, մահճակալն էինք միասին ընտրել։ Հայրիկի ընտրած մահճակալը գնեցին, միայն թե այնտեղ գտավ տատիկի տանը։ Շուշիի իրենց բնակարանը Նարինեն լքեց հենց սեպտեմբերի 27-ին, առանց որևէ իր հետը վերցնելու։ Ամուսինն էր զանգել ու առաջին անգամ բարձր ձայնով Շուշին լքել հրաժարվող կնոջը հրամայել, առանց ժամանակ կորցնելու Երևան տեղափոխվել։ Հրամ ջան, ես իքյանքիս շատ եմ ցնդու, գիտես, շատ եմ կարոտը, բայց մեզի համբերություն, սաղին համբերություն, դեռ ամեն ինչ լավանելու վերջում, հիմա փառքաստու սաղ լավ է, խոսքեմ տալել եք տենալու ենք իրար հանգիստ տեղի։ Ավակ լեյտենանտը ամեն օր էր կնոջը հույս ու տուն վերադառնալու խոստում տալիս, բայց ցավոք կնոջը տված միակ խոստումը, որ չկարողացավ պահել, հենց դա էր՝ տուն վերադարձը։ Վերջին զանգը հոկտեմբերի 11-ին է եղել, 12-ին արդեն անօթաչու թրջող սարքի հարվածից Հովիկը զոհվեց, ամուսնու զոհվելու մասին լուրը Նարինեն օրեր անց է իմացել։ Ես չէի հավատում, ես մտածում էի, որ չէ, ինքս է կզանգի, բայց չեղավ։ Միշտ մի քանի օր, 10 օր երևի զանգել եմ իրեն, նամակներ գրել, որ այն հույսով, որ կարող է եւ ինքը ինձ պատասխանի։ Ամուսնու կորստից հետո Նարինեին հոգեբանական ծանր ապրումներից դուրս գալ հոգեբաններն են օգնել։ Դստեր ծնունդն էլ Նարինեին ստիպեց կյանքին այլ աչքերով նայել։ Սա իր պապայի փոքր ժամանակվա նկարն է, սա էլ ինքն է, հենց առաջին օրը նման ինքը, շատ նման է։ Կյանքս նոր իմաստ առավ ու հիմա պատրաստ եմ ապրելու ու իմ աղջկան տալու այն նույն երազած կյանքը, որ որոշել էինք, որ միասին մեր ընտանիքում ինքը պետք է ունենա այդ ամուսինս աննպատակ չգնաց, ինքը ուներ նպատակներ ու դրանք էին իր նպատակները ու ես դրանք կարա։ Հովիկը փոքր տարիքում կորցրել էր ծնողներին, նրան ու երկու քույրերին տատիկներ մեծացրել։ Տատիկը 2019-ին է մահացել, իսկ Հովիկի քույրերն այսօր եղբոր դստեր միջոցով են հանգստություն գտնում։ Հովիկի մարտական ընկերներն էլ նրան չեն մոռանում, ընտանիքի կողքին են, իսկ Հովիկի հայրենասիրության մասին Նարինեն նույնքան սրտի թրթիռով է խոսում։ Հովիկն ուզում էր ծառայել, ուզում էր հայրենիքին արժանի զինվոր դառնալ, ասում է։ Երկար ծառայել ճակատագիրը թույլ չտվեց։ Իմ աղջիկը հերոս աղջիկ է, պակաս հերոս չի, որովհետև ինքը տարավ այդ պատերազմի տագնապը, այդ կրակոցների ձայնը, լարվածությունը, այդ ամեն ինչ ինքը զգաց ու ինքը պատվով անցավ ու այսօր լույս աշխարհ եկել, որ մարդկության նապացուցի, որ մեր հերոսները կյանքը տալիս են հենց մեր համար ու մենք պիտի ապրենք, բայց չմոռանանք հերոսներին։